Հայաստանի, Իտալիայի, Անգլիայի հավաքականները խոշոր հաշվով պարտություններ կրեցին։ Ազգերի լիգայի հունիսյան շրջանը ավարտվեց։ B դիվիզիոնի առաջին խմբում Հայաստանի հավաքականը Երևանում ընդունեց Շոտլանդիայի ընտրանում։ Առաջին խաղակեսի առաջին 30 րոպեների ընթացքում մեր ընտրանին հավասար խաղեր ցուցադրում շոտլանդացիների հետ։ Արդեն 6-րդ րոպեին Վան Բիչաղչյանը բացեց խաղի հաշիվը, սակայն ուրախությունը երկար չտևեց։ 14-րդ րոպեին շոտլանդացիները հավասարեցին հաշիվը, իսկ խաղակեսի վերջնամասում Արման Հովանիսյանի ստացած կարմիր քարտը գլխիվար շրջեց խաղը։ Շոտլանդիան հանդերձան գնալու առաջ կարողացավ ևս մեկ անգամ աչքին գնել։ Երկրորդ կեսում Հայաստանը գրեթե ոչնչով չտպավորեց, իսկ Շոտլանդիան շատ առաջ երկու գոլի հեղինակ դարձավ ու վերջակետ դրեց հանդիպմանը։ Խաղավերջում կարմիր քարտ ստացավ նաև Կարմո Հովանիսյանը։ Խմբի մյուս խաղում Ուկրաինան և Իռլանդիան բաժանվեցին խաղաղությամբ, հանդիպումն ավարտվեց 1-1 հաշվով։ Այսպիսով 4 տուրից հետո մեր խմբում իրավիճակն այսպիսին է. Ուկրաինան 7 միավորով առաջինն է, Շոտլանդիան 1 միավորով է զիջում նրանց և երկրորդն է։ Իռլանդիան 3-րդ հորիզոնականում է 4 միավորով, իսկ Հայաստանը եզրափակում է աղյուսակը 3 միավորով։ A դիվիզիոնի 3-րդ խմբում իսկական անակնկալների երեկո է։ Առաջին խաղում Հունգարիան հյուրընկալվելիս քարը քարին չթողեց Անգլիայի հավաքականին։ 4 անպատասխան գնդակ եւ Հունգարիան գլխիկոր թողեց անգլիացիներին սեփական պատերի ներքո։ Մյուս խաղում էլ Գերմանիան հյացրեց իր երկրպագուներին։ Հանսի Ֆլիկի թիմը Իտալիայի հետ խաղում առջևում էր 5-0 հաշվով։ Միայն խաղավերջում Ռոբերտո Մանչինի տղաները կարողացան հեղինակության 2 գնդակ խփել։ Այս խմբում զարմանալիորեն առաջատարը Հունգարիան է 7 միավորով, Գերմանիան և Իտալիան համապատասխանաբար 6 և 5 միավորով երկրորդ և երրորդ տեղում են։ Անգլիան հաստատած 2 միավորով վերջինն է։ A դիվիզիոնի 4-րդ խմբում Նիդերլանդները սեփական արկի տակ գոլառոտ խաղում հաղթանակի ասավ Ուելսի նկատմամբ։ Ինչպես թիմերի առաջին խաղում, այնպես էլ 3 Ուելսի հիմնական ժամանակին ավելացված րոպեին հավասարեցրեց հաշիվը, իսկ Նիդերլանդները հաջորդ իսկ գրոհին խփեց հաղթական գնդակը։ 3-2 վճռորոշ գոլն էլ իր ակտիվում գրեց Մեմֆիս Դեպայը։ Այս խմբի 2-րդ խաղում էլ Բելգիան հյուրընկալվելիս նվազագույն հաշվով հաղթանակի ասավ Լեհաստանի նկատմամբ։ Հանդիպման միակ գոլի հեղինակը դարձավ Միչի Բաչուային։ Նիդերլանդները խմբում առաջինն է 10 միավորով, Բելգիան երկրորդն իր անվան դիմաց ունենալով 7 միավոր, Լեհաստանն ունի 4, իսկ Ուելսը 1 միավոր։ Այսպիսով ավարտվեց ազգերի լիգայի հունիսյան շրջանը։ Հավաքականները կհանգստանան, կվերանային սեփական խաղը և արդեն աշնանը կմոտենան խմբերում իրենց վերջին 2 հանդիպումներին։